ասում։ Այս տարի փառատոնը նվիրվում է իրեն եւ փառատոնի բացումը աշխատանքով է։ Փառատոնի բացումը սկսեցինք մեր արդեն 3-ամյա գործընկեր մենք կազմակերպության հետ, մենք ֆրանսիական կազմակերպություն է, որտեղ ընդգրկված արտիստները արդեն 3-րդ տարին է, որ հյուրընկալվում են համալիրի եւ արվեստի ուսումնական կենտրոնում եւ հանդես են գալիս որևէ աշխատարանով կամ փառատոնում։ Այս տարի եւս ունեցանք արդեն Սիկարորի աշխատարանի փորձ, որը վարեց մեր ֆրանսիահայ բարեկամ Պիեր Աղաքյանը, Ծափահարի Աշխատարանը կոչվում էր օբյեկտներ մետամորֆոզում, ունեցավ քառօրյա փուլ, ունեցանք 33 մասնակից կրթահամալիրի դպրոցներից, աշխատարանի նկարագրությունը եւ երեկվա լուսաբանման մեջ եւ նախագծի ձևակերպման մեջ ներկայացված է, բայց այստեղ էլի հուզիչ մի բան կա, որ Պիերի առաջին փորձն է դպրոցահասակ տարատարի խմբի հետ աշխատելու։ Ուզեմ, որ Պիերը խոսի ու նաև սովորողները, դասավանդող ուսուցիչները, ովքեր որ գնահատեցին աշխատարանի այդպես բազմաշերտությունը, որովհետև գծանկարից սկսած, քանդակ, եռաչափ մոդելներ ու ամեն մեկ ընտրել էր այն պարզ իրը, որ իրականում այդպես կենցաղի մեջ ինքը ուղղակի իր է, բայց այս աշխատարանի ընթացքում ինքը ունեցավ բանաստեղծական այդպես խորություն։ Պիերը խոսքը դրամադրել։ Բոլոր այս թիմին, այս ամբողջ թիմին եւ իհարկե սովորողների եւ շատ ուրախ եմ, որ աշխատել եք ձեզ հետ այս մի շաբաթվա ընթացքում։ Ինչպես Գետնան ասեց, սա իմ առաջին մանկավարժական փորձն էր սովորողների հետ, որովհետև չի աշխատել սովորողների հետ, այլ ինքն են քանդակել, նկարել, սա իր առաջին փորձն էր։ And for me it was very important to make a link between sculpture with an object that they like and the painting. Եվ սա իր համար կարևոր է, ինչի համար, որ կարող եք այս թղթից, պարաթղթից, նաև կապից, պատրաստել ու ստանալ այսպիսի աշխատանքներ։ True experimentation that they didn't choose. Եվ այդ աշխատանքը մանավանդ որ եք դեռ չէին արել, ու տեսնել այդ տեսանկյունից, սա իր համար կարևոր է։ And also to make them work on their friends' work. Եվ նաև կարևոր է այն, որ իրենք աշխատում են նաև իրենց ընկերների աշխատանքի վրա, քանի որ առաջին որը մեզ մոտ, այդ պկզայլով